Ոգևորող կոչեր, շնորհավորանքներ, երգ, թմբուկ, ֆուտբոլի երկրպագուներն այսօր ուրախ տրամադրություն էին բերել Զվարթնոց օդանավակայան։ Դիմավորում էին հաղթանակով Լյուքսեմբուրգից հայրենիք վերադարձող Հայաստանի չեմպիոն Փյունիկին, որ այս գիշեր 4-1 հաշվով հաղթել էր Տյուդելանժին։ Սա պատմական իրադարձություն է հայկական ֆուտբոլում։ Փյունիկը դարձավ նորանկախ Հայաստանի առաջին թիմը, որ դուրս եկավ Չեմպիոնների լիգայի որակավորման 3-րդ փուլ։ Օրեր առաջ սեփական հարկում թիմը պարտվել էր Տյուդելանժին 0-1 հաշվով։ Երեքվա պատասխան խաղում առաջին գոլի հեղինակը դարձյալ դարձան Լյուքսեմբուրգի թիմի ֆուտբոլիստները, սակայն 4 րոպե անց Ժունինյոյի գխով հարվածից հետո Փյունիկը հավասարեցրեց հաշիվը։ Հայկական թիմի կազմում 2 գոլ խփեց Յուրիչիչը, 1-ական Ժունինյոն եւ Օտուբանջոն։ Մի քայլ առաջ, բայց ոչ շատ մեծ հաջողություն։ Գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը համեստ գնահատական է տալիս իր թիմի հաղթանակին։ Լուրջ հաջողությունները դեռ արջևում են ապացուցելու բան դեռ ունեն։ Թիմին շնորհավորելուց առաջ էլ տղաների արջև սիրտներ բացել։ Աջի բառը, որ տղաներին ասացիք խաղից հետո, ո՞րն էր։ Խաղից հետո, եթե ճիշտ ասեմ, հավաքեցի դաշտում ու ներողություն խնդրեցի իմ էմոցիաների, որտեղ ես շատ չոր էի իրանց հետ այդ խաղին, որը որ այդ չոր պահանջկոտ էի շատ, ես ասել էի խաղից առաջ, որ մենք իրավունք չունենք հետ գնանք պարտությունով։ Երևանյան պարտությունից շատ էին տխրել, բայց չէին կոտրվել։ Գլխավոր մարզիչն ասում է, հակառակը ավելի մեծ պատասխանատվությամբ գնացին այս խաղին։ Մեր երկրպագունները, որ գլուխները կաղ գնացին, ես այդ շատ էի ազդվել ու տրամադրված էի, որ ժողովուրդը, որ մեզանից տխուր գնացին, պիտի ետ վերադառնան, մենք իրանց հետ դիպերենք։ Փյունիկի ոգևորված երկրպագուներն էլ գոռոնգոչունների արանքում հասցրեցին իրենց նվիրվածությունը խոստովանել ֆուտբոլիստներին։ Ուժեղ հաղթանակ էր, ոնց ասես Երեշը մենք նես թիմ ենք, որ ունենք քարակտեր, ու քարակտերը ամբողջ խնդիրները ինքը ոնց որ վերցնում է իր վրա, ու ըստ դրա մեր հաղթանակը տեղի ունեցավ։ Ոնց ասես Երեշը Մելիքյանը, ացես խաղին ինքը եղել էր տրիբունաներում եւ մեր ֆաների հետ էր նայում, իսկ հետո ասես, որ մենք պետք է ուրախացնենք մեր ֆաներին, մենք իսկապես ուրախացել ենք։ Да, конечно, конечно. For sure, really good. Happy. Ֆուտբոլիստներն ու մյուս մարզիչներն են գող խաղից, ասելու շատ բան հիմա չունեն, պիտի հանգստանան, ուժերը հավաքեն։ Հաջորդ խաղը մի քանի օրից է։ Մեկնարկային կազմում հայտագրված Հովանես Հարությունյանը ասում է, պարտության տարբերակ չկար։ Հիշում եմ, ինչպես էին հուզվել մարզիչը, երկրպագուները Երևանյան խաղից հետո։ Ճիշտն ասած, մենք գնում էինք այնտեղ հենց հաղթելու նպատակով, հենց այդ թիմային ոգին, մեր հավատը մեր ուժերի նկատմամբ օգնեց, որպեսզի կարողանանք հաղթել։ Սպորտային մեկնաբան Գևորգ Ղազարյանը սա երակի նվաճում է համարում, ասում է, այս խաղով Փյունիկը արդեն իսկ ապահովեց իր մասնակցությունը կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլում։ Եթե անգամ պարտվի Չեմպիոնների լիգայի հերթական որակավորման փուլում, միևնույնն է, խաղալու է Եվրոպայի լիգայի պլեյ-օֆում, այստեղ հաղթելու դեպքում արդեն կխաղա Եվրոպայի լիգայի խմբային փուլում։ Սա ստացվում է առաջին անգամը, երբ որ մենք հասել ենք այդ ամենակարևոր մրցաշարի 3-րդ որակավորման փուլ։ Դա ինչ է նշանակում։ Դա ոչ պատիվ է, ոչ բան է, դեռևս սա որակավորման փուլ է, դեռևս այստեղ կան լիքը այդպես միջակ եվրոպական ակումբներ, բայց եւ կան արդեն իսկական գրանդեր, գրանդ ակումբներ, հա, արդեն օրինակ մեր հետ նույն փուլում մեկ այլ զույգա կազմել, օրինակ Ֆրանսիայի Մոնակոն, իսկ Ֆրանսիան եվրոպական, ասենք, 4-րդ առաջնությունն է, Մոնակոն էլ ակումբա, որը տարիներ առաջ խաղացել է նույն Չեմպիոնների լիգայի եզրափակչում։ Դե իհարկե այստեղ նաեւ կարևոր է Եղիշե Մելիքյանի գործոնը, որը որ հայ մարզիչ, մեր հավաքականի նախկին լեգենդար ֆուտբոլիստ, ով որ ստանձնում է շատ բարդ շրջանում մի ակում, որը ունի լիքը պրոբլեմ ու դարձնում է շատ թեժ պայքարում չեմպիոն, հիմա արդեն պատմություն է կերտել։ Սպորտային մեկնաբանը ընդգծում է նաև ֆինանսական կողմը, տեղական ակումբները քիչ ֆինանսական աջակցություն ունեն եւ նրանց գոյությունը առհասարակ վտանգված է, իսկ հիմա Փյունիկը նաև դրամական աջակցություն կստանա։ Փյունիկը 3-րդ փուլում կմրցի Սերբիայի Ցրվենա Զվեզդայի հետ։ Առաջին խաղն արդեն մի քանի օրից է, օգոստոսի 3-ին, հետո արդեն օգոստոսի 9-ին սեփական դաշտում կընդունեն սերբական ակումբին։ Շատ դժվար խաղ է, շատ լուրջ հակառակորդ է, մերանա շատ դժվար է լինելու, պիտի լուրջ պատրաստվենք։ Իդեպ մրցակից թիմը արդեն Twitter-ում հայերեն գրառում է արել։ Կհանդիպենք շուտով։